Բարի երեկո, եթերում Երկրի հյուրասրանը, Երկրի հյուրասրանը ես այսօր զրուցել եմ քաղաքական գիտությունների տեխնացու դոցենտ Երևանի պետական համալսարանի եվրոպական ուսումնասիրությունների կենտրոնի ղեկավար Վլադիմիր Մարտիրոսյանի հետ։ Պարոն Մարտիրոսյան, բարի երեկո, շնորհակալ եմ իմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Մարտիրոսյան, ինչ է մեզ սպասվում, արդյոք մենք պատերազմի շեմին ենք, որովհետև վերջին օրերին մենք լսում ենք անվտանգության խորհրդի քարտուղարը Հայաստանի, ասում է, որ մենք պատրաստ ենք ամեն կերպ պաշտպանելու մեր տարածքը, ցանկացած սցենարի պատրաստ ենք, զենքեր ենք ձեռք բերում եւ այլն, հետո տեսնում ենք, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարը հանձնարարական է տալիս Հայաստանի հետ սահմանին պատրաստ լինել կանխարգելիչ միջոցառումներից։ Մենք գիտենք Ադրբեջանի այսպես ասած կանխարգելիչ միջոցառումները ինչ հետևանք են ունենում, պատերազմի նախաշեմն է սա, խնդրեմ։ Շատ լավ բառ օգտագործեցիք, նախաշեմ։ Ինչու՞, որովհետև կարծես թե ամեն բան խոսում է նախաշեմի մասին, բայց մենք այդ նախաշեմին պատրաստվում ենք խաղությամբ, նոնսենս է, բայց խոսույթը քաղաքական առհասարակ դրա մասին է։ Ինչու է պաշտպանության արտաքին գործերի նախարարությունը երկու ամսվա կտրվածքով կամ մի քիչ ավելի քիչ երկու անգամ զգուշացնում, որ երիավիճակը այնպիսին է, որ կոպից հետո շատ հնարավոր է բարձր հավանականությունը պատերազմի։ Ինչու է անվտանգության խորհրդի քարտուղարը անընդհատ խոսում պատերազմի բարձր հավանականության մասին։ Այսինքն Հայաստանի Հանրապետության իշխանությունները խոսում են պատերազմի մասին, դրա բարձր հավանականության մասին, եւ հիմնական թեզը, որով որ Հայաստանի հասարակությանը նրանք թե պատրաստում են պատերազմի, կրկնում եմ, խաղաղությունն է, այսինքն ֆունկցիոնալությունը հասարակությունը կամ պետությունը կամ հավաքական քաղաքական համակարգը, պետական համակարգը կորցնում է։ Ոչ թե կորցնում է, դիմադիր դնում է պատերազմի հավանականությանը, խաղաղությունը։ Հիմա սա մեթոդ է, սա քաղաքականություն է, սա հաշվարկ է, թե ամլության անունակության ցուցադրություն է։ Ես մի քիչ դժվարանում եմ ասել, որովհետև քաղաքական համակարգերի եւ դրանց կառավարման ընկալումները ունենալու հետ մեկտեղ ես չեմ հասկանում, թե սա ինչ մեթոդաբանություն է, այսինքն մեթոդաբանությունը կարող է լինել հետեւյալը, եթե մենք պատրաստում ենք հասարակությանը խաղաղության, ապա մենք պետք է ասենք, թե այդ խաղաղության հիմնական պատկերացումները մեր ինչպիսին են եւ այդ առումով մենք ինչպիսի արդյունքներ ունենք։ Հասարակությանը մենք պատրաստում ենք այս պարագայում խաղաղության, բայց նաև բարձրացնում ենք, որ մենք արդյունք չունենք, այլ մեր քաղաքական եւ դիվանագիտական արդյունքը նաե որ բարձր է պատերազմի հավանականությունը, դա ֆիքսվում է ամենաբարձր պաշտոնական մակարդակով։ Սա նոնսենս է, այո, հասարակությունը այս երևույթի հետ հաշվի նստում է, կարծում եմ, որ ոչ ամբողջությամբ, ինչու՞, որովհետև հասարակության հետ այս իշխանությունը աշխատում է իր մեթոդաբանությամբ, թմբրեցման մեթոդաբանությամբ, սեփական իշխանության առանց այլընտրանքի թողնելու տրամաբանությամբ, որ իրենք են եւ դրա իրենցից բացի ուրիշ ոչ մեկ չկա, օրակարգը խաղաղություն է, խաղաղությունից բացի ուրիշ ոչ մի օրակարգ չկա, այո, մարտահրավերն այնպիսին են, որ դրանց դիմակայել է պետ, դրանից դուրս քաղաքականության մշակման ունակություն չկա, կա այն, ինչ որ կա, այսինքն այս իշխանությունը, Նիկոլ Փաշինյանը ամբողջ դեմագոգիկ եւ գաղափարախոսական պրեսինգը, որը որ գոյություն ունի հասարակության վրա, այլընտրանքի բացակայության հիմնավորում եւ պատերազմի վտանգ։ Հիմա այդ պրեսինգ ասացիք, պարոն Մարտիրոսյան, կա տեսակետ, որ իրականում ոչ թե այնքան բարձր է պատերազմի հավանականությունը, որքան մեծ է իշխանությունների ձգտումը դարձյալ պատերազմի վախով հասարակությանը պահել ճնշված, եւ իրականում այս բոլոր ուղերձները ուղված են հենց ներքին լսարանին, նրանց բարոյահոգեբանական, հա, մտնոլորտը ճնշելու, որ չպայքարեն, օրինակ, չգնան ինչ որ գործողությունների անդդ մտածելով, որ գուցե պատերազմ լինի, ավելի լավ է սուս մնալ եւ ես կհամաձայնվեմ ձեր թեզի հետ, եթե այդ թեզը չէ, տեսակետ, որը այդ տեսակետի հետ կամ այդ տեսակետի կյանքի իրավունքի հետ, եթե ես չլսեի կամ չտեսնեի, թե խորքային առումով Ադրբեջանը ինչպիսի քաղաքականություն է վարում եւ ինչպես է պատրաստվում եւ ինչպես է հիմնավորում եւ ինչպես է կյանք տալիս իր բոլոր այն թեզերին եւ ներքին հարթակներում եւ այլ արտաքին հարթակներում Հայաստանին ներկայացնելու ոչ այնպիսին, ինչպիսին, որ իմիջայլոց Հայաստանը ներկայանում է հենց այդ հարթակներում։ Վերջին, հա, թերևս ամենա թայմինգի առումով ամենավերջին հայտարարությունների պատկերը տեսնենք։ Փաստացի Ալիևը խոսում է նրա մասին, որ Բրյուսելյան հարթակից Հայաստանը հրաժարվում է։ Հիշեցնեմ, սա այն հարթակն է, որը որ ամբողջով է ամբողջովին հայկական շահը ստորադասեց ադրբեջանական շահին, Արցախը ամբողջությամբ լեգիտիմ եւ նույնիսկ ինչ որ չափով լեգալության տեսանկյունից անցավ Ադրբեջանի,
Հայաստան այդ առումով, Հայաստանի քաղաքական իշխանությունը այդ առումով իր ձեռքերը լվաց, թեման փակվեց, քեյսը փակվեց, Բրյուսելյան հարթակը որպես այդպիսին շարունակություն չունի այլևս։ Մնացել է Մոսկովյան հարթակը, որից որ կարծես թե Փաշինյանը խուսափում է։ Այսինքն հարթակների նույնիսկ խաղաղության խորացման, հարթակների բացակայությունը ևս որոշակի առումով չհաշվարկված կամ շատ լավ հաշվարկված, դա արդեն թող մյուսները որոշեն թե ինչպես, ես իմ հավատամքը ունեմ այդ առումով, քաղաքականության արդյունք է։ Չկա հարթակ, որտեղ որ Արցախի կորստից հետո Հայաստանի կորստով կամ Հայաստանի հնարավոր կորստով զբաղվողները կունենան այնպիսի մոտիվացիաներ, որ այդպես տեղի չունենա։ Տեսեք, թե Բրյուսելյան հարթակի դերակատարների առումով այլևս չկա Եվրոպական հարթակը որպես իր դերակատարները շարունակել եւ այլն չկա։ Միացյալ Նահանգների նոր ադմինիստրացիան ձևավորման փուլում է, որևէ մեկը չգիտի թե դա ինչ արդյունք կունենա, եւ նոր ադմինիստրացիան, թեկուզ հին ադմինիստրացիայի վերարտադրմամբ ինչպիսի արտաքին նոր քաղաքական կուրս կունենա, այնուամենայնիվ թարմացված, լրամշակված, նոր ռեժիմի մեջ մտնող, եւ Հայաստանը այդ ամենի հետ որտեղ է։ Մոսկովյան հարթակին էլ գնահատական տվեք, ասում եք Փաշինյանը խուսափում է, պատճառները հասկանանք, որովհետև եթե դուք նշում եք, որ արևմտյան հարթակները Հայաստանին ոչ մի օգուտ չեն տվել եւ հակառակը անընդհատ հայկական շահ ստորադասվել է, այդ դեպքում ինչով է ավելի վատ Մոսկովյան հարթակը։ Այստեղ կատեգորիկ խոսքը չի գնում նրա մասին, թե արևմտյան հարթակը Հայաստանից ինչ է ուզում կամ ինչ է անում։ Խնդիրը հետեւյալն է. Ինչ նարատիվներով եւ ինչ գերակայություններով է Հայաստանը աշխատում թե արևմտյան հարթակի հետ եւ թե ռուսական հարթակի հետ։ Ինչպիսին է մեր ազգային ներքին քաղաքական պատկերացումները մեր պետության պահպանման, որովհետեւ պահպանման մասին ենք մենք հիմա խոսում, այլ ոչ թե զարգացման։ Գոնե թե վերջի 3 տարիների ընթացքում նույնիսկ իշխանական խոսույթը ոչ թե պետության զարգացման հնարավորությունների լայնացման մասին, այլ առաջին մակարդակով մենք խոսում ենք պետականության պահպանումը, եթե տեղի ունենա, արդեն լավ է դրամաբանության մեջ։ Եվ սա ինքնաբերաբար չի ստացվել, սա ստացվել է սխալ, ձախողված միտումնավոր սխալ եւ միտումնավոր ձախողված, թե սխալ եւ ձախողված, նորից էլի թող մյուսները որոշեն, բայց սա քաղաքականության արդյունք է։ Այսինքն քաղաքականությունը այնպես չի, որ այսօր մենք գործ ունենք մի իրավիճակի հետ եւ դա լուծում ենք։ Ոչ, այն իրավիճակում միջազգային, ներքին, տնտեսական, ներհասարակական այն խոշորագույն բախումները եւ հակասությունները, որոնք որ կան, դրանք իրականացված քաղաքականության արդյունքն են, output-երն են, հա։ Այսինքն սա ուղղակիորեն չի եղել, որ Հայաստանը հայտնվել է այսպիսի իրավիճակի մեջ։ Ոչ, այսպիսի իրավիճակի բերել է այն քաղաքականությունը, որը որ իրականացվել է։ Լավ, բայց դուք հիմա ասում եք, ինչ նարատիվներով են գնում բան Հայաստանը գնում բանակցությունների, կան առհասարակ նարատիվներ, օրինակ ռուսական հարթակում գնալ այս նարատիվներով, այս քաղաքականության ազգային արևմուտքում մեկ այլ ներքին քաղաքականության մեջ մենք ունենք քաղաքաղաղության նարատիվը, որը որ չգիտեմ քանի անգամ պետք է ձախողվի, որպիսի ընկալեն եւ ընդունեն, որ դա ձախողված նարատիվ է, ինչու, որովհետեւ դա չի կարող քաղաքական նարատիվ լինել, դա կարող է լինել քաղաքական նպատակ կամ արդյունք, իսկ այդ նպատակին հասնելու համար հնարավոր է ոչ թե պացիֆիզմի խորացումը եւ բացատրումը արտաքին պարտներներին, այս շահերի խորացումը եւ այս շահերի լոբիզմը, այսինքն այս իշխանության քաղաքական լոբիզմի դերակատարությունը, խողովակները, մեխանիզմները, որոնք որ պետք է բերեն խաղաղության, չկա դա։ Դա ուղղակիորեն չկա։ Սա ներքին եւ արտաքին սպառման առումով։ Երկրորդ քաղաքական նարատիվը, որը որ շատ ավելի ուղված է արտաքին բլոկին, դա այսպես կոչված Խաչմերուկի, Հայաստանը խաչմերուկներ դարձնելու դրամաբանությունն է, խաղաղության խաչմերուկի, հայաստանյան ինչ խաչմերուկի, խաղաղության, այո, այո, չեմ էլ կարողանում նույնիսկ մտաբերել։ Լավ, 2 տարի է դրա շահառուներն ովքեր են, եւ եթե դա իրականում շահառու ունի, այդ շահառուներն ինչի չեն բարձրացնում քաղաքական համաձայն է, իրանը համաձայն է, որ Վրաստանն է համաձայն այսօրվա, այո։ Շատ լավ հարց տվեցիք, ինչու, որովհետև Վրաստանը համաձայն է, թե համաձայն չէ, պարզ կլինի ընտրություններից հետո։ Եվ ոչ միայն ընտրություններից հետո, այլ դրա հնարավորությունը համաձայն լինելու թե չլինելու նորից էլի պարզ կլինի ընտրություններից հետո։ Իմիջիալով ձեզ ասեմ, որ այսօրվա Վրաստանի ընտրությունների
արդյունքը մեծապես նաև ապահովելու է ոչ միայն Հայաստանի, այլ նաև ռեգիոնի ընդհանուր պատկերը քաղաքական ասպեկտով։ Թե ինչպիսի, ինչ տեսակի ընդհանուրի մեջ ռեգիոնը է գնալու։ Այսինքն, եթե նույնիսկ ինձ հարցնան, թե Հայաստանի առաջիկա հորիզոնը քաղաքական ապագայի ումից է կախված, շատ ավելի Վրաստանից։ Պարոն Մարտիրոսյան, ճիշտ տեղի եկաք, հենց դա ես պատրաստ եմ ձեզ հարցնել, ինձ մոտ է տպավորությունը, որ Հայաստանի քաղաքական դաշտը, իդեպ և իշխանական և ընդդիմադիր, սպասողական վիճակում են, սպասում են մեկ Վրաստանի ընտրությունների արդյունքներին, մեկ Միացյալ Նահանգների ընտրությունների արդյունքներին, և նույնիսկ ընդդիմադիր դաշտը ակնկալիքներ ունի, որ դրանից հետո հնարավոր է Հայաստանում իշխանափոխություն։ Ինչ է սպասվում այդ ընտրություն, այսինքն ընտրությունների ելքը իսկապես կարող է Հայաստանում էապես քաղաքական կուրս փոխել խնդրը։ Յուրաքանչյուր ընդդիմություն սպասում են իշխանափոխության ընտրությունների մյուս օրվանից։ Սա նորմալ է, եւ յուրաքանչյուր ընդդիմության համար առաջին տրվող հարցը, թե երբեք լուծելու այն հարցը, որի համար դուք կոչված եք, այսինքն երբեք դուք դառնալու իշխանություն եւ երբեք գահանկեց անելու այս իշխանությունը, սա նորմալ է։ Եվ յուրաքանչյուր ընդդիմություն միշտ որպես այդպիսին անցնում է պաշտպանական դաշտ, թե ինչ գործունեություն է ծավալում, ինչպես է ծավալում, ինչ դա արդյունք է տալիս, որոնք են ձախողումները եւ այլն եւ այլն։ Այո, դուք ճիշտ եք, սպասման ռեժիմը բավականին մեծ է, սպասման ռեժիմը ոչ միայն մեծ է Վրաստանի առումով, նաեւ Միացյալ Նահանգների, մեր անմիջական հարևան Իրանի նկատմամբ ծավալվող մեծ կամ փոքր կամ ժամանակային որոշակի օպերացիաների, սրանք մարտահրավերներն են, որոնց մեջ մենք գտնվում ենք որպես այդպիսի։ Եվ քաղաքական կոնյուկտուրայի ձևավորումը, առավելևս տարածաշրջանային կոնյուկտուրայի ձևավորումից շատ բան է կախված, կախված է նաև նրանով, որ որքանով է Հայաստանի գործող իշխանությունը տեղավորվելու այդ կոնյուկտուրայի մեջ, հա։ Սրանք հարցեր են, որոնք որ շատ արագ պատասխաններ իհարկե պահանջում են, բայց դրանց պատասխանները արագ լինել չեն կարող։ Այնուամենայնիվ, Միացյալ Նահանգների ընտրություններից շատ բան է կախված ոչ միայն ռեգիոնալ, այլ նաև աշխարհակաղակական տեսանկյունից։ Աշխարհը այսօր շատ խորը կոնֆլիկտային տրամաբանության մեջ է։ Հյուսիսը եւ Արևմուտքը շատ խորը, թեկուզ միջնորդավորված, թեկուզ պրոքսի միջոցներով, այնուամենայնիվ հակասությունների եւ հակամարտության մեջ են։ Ադրբեջանը մեր համար առաջին թշնամին որպես այդպիսին, եւս կախված է այդ կոնյուկտուրայից եւ այդ կոնյուկտուրայի մեջ ի տարբերություն մեզ կարողանում է շատ լավ մանևրել իր քաղաքական շահերը արտահայտելու համար, իր քաղաքական խորությունը եւ ստրատեգիական խորությունը իմիջայլոց առավել ցայտուն դարձնելու համար։ Մենք այս ստրատեգիական խորությունը ոչ միայն չունենք, այլ այս ստրատեգիական խորության մշակման վրա կամ գոնե նույնիսկ պատկերացումները մշակելու առումով ոչինչ չունենք։ Մենք ունենք հարաբերությունների վատացում, նոր հարաբերությունների կառուցման փաստացի անհնարինություններ, կոտրած տաշտակ, որի հետ որ համակերպվում ենք որպես այդպիսին, եւ ամենավատը, հասարակությանը ստիպում ենք եւս համակերպվել։ Հասարակությանը ստիպում ենք եւս իր քաղաքական էներգիան եւ պահանջատիրությունը դնել մի կողմ եւ տեսնենք, թե ինչ կլինի։ Անահիտ, տեսնենք, թե ինչ կլինին, մեզ հետ նոր է եղել։ Իդեմս Արցախի կորստի եւ Արցախի հայաթափման։ Այն նույն վարժությունները, որոնք որ հիմա կատարվում են Հայաստանի հետ, մեկ տարի առաջ որոշակի պրոցեսի արդյունքում տեղի են ունեցել Արցախի հետ։ Կլինի դե 120 հազարանոց Արցախը, թե կլինի 3 միլիոնանոց Հայաստանը։ 3 միլիոն։ Այո։ Հավատացեք, դրսից եւ արտաքին տեսարանից դրանք իրարից շատ չեն տարբերվելու։ Եվ այն առաջ շատ վտանգավորության մակարդակի հասցված իրողությունները քաղաքական, թե անվտանգային, թե ներքին սոցիալական եւ հասարակական, որոնք որ բարձր են, իրականում մեծ վտանգ են ներկայացնում այս երկրի, մեր երկրի ընթացիկ կերպը, նույնիսկ տեսքը, կերպը պահպանելու առումով։ Պարոն Մարտիրոսյան, հիմա Հայաստանի իշխանությունները նույնպես սպասողական վիճակում են, գալով նորից ուզում եմ գալ վրացական ընտրություններին, եւ հնարավոր է այդ ընտրությունների արդյունքներով պայմանավորված մեկ էլ դառնան ամենառուսամետը։ Օրինակ, ես միշտ հիշում եմ ձեր բոլոր հարցազրույցներում դուք շեշտում եք, որ Հայաստանի իշխանությունը չունեն քաղաքական վեկտոր, քաղաքական կուրս, որովհետեւ դրա հիմքում պետք է լինի կոնկրետ ինչ-որ գաղափարախոսություն, որը չկա։ Այսինքն կա անձնական շահեր եւ ըստ դրան
փոփոխվում է վեկտորը։ Հիմա արդյոք Հայաստանի իշխանությունը հաշվի առնելով նաև Նիկոլ Փաշինյանի այցը Ռուսաստան, հա, ինչ որ տարօրինակ կերպ նորից սկսվեցին, այսպես ասած, վետոն հանվել ռուսական հարաբերությունների հետ կապված, արդյոք սա նշանակում է, որ նորից կփոխվի մեր ամբողջ արտաքին քաղաքականությունը, խնդրեմ։ Ինչպես որ փոխվել է նախկինում, այնպես էլ փոխվելու է նաև ապագայում, այսինքն ես դրանով դնում եմ տարերային արտաքին քաղաքականություն, որտեղ որ բացատրելու ոչինչ չկա սիտուացիոն առումով, եթե այս րոպեին սա նպատակահարմար է, հնարավոր է որ արվի սա։ Հա, տեսեք, Փաշինյանը Մոսկվայից առաջ մոտավորապես 10-12 շաբաթվա կտրվածքով ներքին դիսկուրս իջեցնում էր հանգամանքը, որ այնուամենայնիվ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունների մեջ մենք պետք է հաշվենկատ լինենք, մեր խոսույթը փորձենք հասկանալ, թե ինչպիսին պետք է լինի եւ այլն, եւ այլն, դա նախերգանքն էր, հա, նախերգանքն էր, թե ինչպես պետք է լինի։ Այն որ երեք Ալիևը ասում է, որ Բրյուսելյան հարթակը փաստացի այլևս որպես հարթակ չկա, անկախ նրանից, թե ով կա դրա մեջ, ովքեր չկան, ովքեր վերապահումներ ունեն, բայց ֆիքսեց, հա, որ այդ հանգամանքը այլևս կա։ Փաշինյանին այլ բան չի մնում, քան մնալ այն հարթակում, որտեղ իրեն Ալիևը կտանի Ռուսաստան։ Եվ դա ռուսական հարթակն է։ Այսինքն որ հարթակում, որ Ալիևը կուզենա իր քաղաքական շահի խորացումը անել, այդ հարթակում էլ ստիպված կլինի հայտնվել Հայաստանը։ Ինչու է այդպես, որովհետև կախվածությունը, Հայաստանի կախվածությունը ամբողջապես էս պրոցեսից, իր քաղաքականության արդյունքում ձևավորված բանակցային պրոցեսի բնույթից ամբողջապես կախվածության մեջ է խնդիրը, սա է։ Եվ խնդիրը ոչ միայն նրանում է, որ նա ունի խաղաղության պատկերացումներ, խաղաղությունը վատ բան չէ, բայց այդ խաղաղությունը չպետք է լինի իլյուզիա, որը որ երկարաձգվի, եւ այդ երկարաձգման մեջ այդ խաղաղությունից ոչինչ չմնա, այլ այդ խաղաղությունը բերի ուղակի այն հայտարարություններին, որը որ պաշտոնական Երևան արտգործ նախարարության մակարդակով երկու անգամ անում է։ Այսինքն այստեղ մենք ինչ ասենք, ասենք որ արտգործ նախարարության հայտարարությունները խոսում են նրա մասին, որ այդ խաղաղության կոնցեպտը ոչ թե ձախողվեց, այլ մահացավ արդեն 4-րդ անգամ, 5-րդ անգամին սպասենք, 6-րդ անգամին սպասենք։ Բայց այ ձեր ասած բավական ակտիվ շարունակում են Հայաստանի իշխանությունները պնդել իրենց խաղաղության կոնցեպտը, դուք հարցման սկզբում նոնսենս բառը օգտագործեցիք։ Առհասարակ միջազգային հարաբերությունում նաև նոնսենս է, երբ Հայաստանի իշխանություններն առաջարկում են խաղաղության պայմանագիր ստորագրել այնքանով, որքանով որ համաձայնեցված է։ Ինչը համաձայնեցված չէ, թողնել հետոին, իդեպ Ալիևը երեք նաև դրան անդրադարձավ, դարձյալ նշելով, որ շատ անիրատեսական առաջարկ է, խնդրեմ։ Փաստացի մենք գործ ունենք այն բանակցային փշրանքների հետ, որոնք որ մեր բանակցային դիրքավորումից մնացել են, որպես այդպիսի։ Մենք փաստացի գործ ունենք այլևս այն իրավիճակի հետ, որ Հայաստանը այլևս չունի հարթակների ընտրության հնարավորություն, արևմտյան հարթակի թե հյուսիսային հարթակի, որտեղ որ նրան տանեն, նա այդտեղ էլ կգնա, որտեղ իր բանակցային դիրքավորումը ուղղակիորեն սպառված է որպես այդպիսին։ Մեր քաղաքական հաղթաթուղթը որպես բանակցային դիրքավորում դա խաղաղության խնդրանքն է, որ փաստացի միֆ է դարձել, ինչու ես չեմ ուզում ինֆորմացիայի առումով ոչ ահագնացնեմ, չնայած երևի թե պետք է ահագնացնել, որ Հայաստանի շուրջ խաղաղության կոնցեպտով պայմանավորված պատերազմի հավանականության դեցիբելը շատ եւ շատ բարձր է, աննախադեպ շատ, օրեցօր ավելի շատ, քան նախորդ օրը։ Ռետորաբանությանը հետևեք, երրորդ կողմի, երրորդ եւ չորրորդ կողմերի պասիվությանը հետևեք, Հայաստան եւ Ադրբեջան բանակցային դուետին հետևեք, որտեղ որ երրորդ կողմ չկա, որ կարողանա այդ պրոցեսը քիչ թե շատ վերահսկել զսպիչ մեխանիզմների կիրառմամբ։ Հայաստան ամեն ինչ արել է դրա համար, որպեսզի չլինի երրորդ կողմ, կամ եթե նույնիսկ լինի երրորդ կողմ, նա երրորդ կողմ որպես այդպեսին չհամարվի։ Հիշեք, թե բանակցություններից ինչի են Ռուսաստանում հրաժարվում, երրակողմ բանակցություններից ինչի են հրաժարվում, այլ տետատետ բանակցությունների են գնում, դե ասում են տետատետ, դա խոսում է նրա մասին, որ հանկարծակի երաշխավորը չլինի նա, ով որ կարող է ազդեցություն ունենալ։ Լսեք, մենք գտնում ենք մի իրավիճակի մեջ, որ նկատի ունեք 44 օրյայի սցենարը չկրկնվի, այսպիսի իրավիճակի երկարացումը կարող է բերել նրան, որ նույնիսկ մենք երազենք, որպեսզի երրորդ կողմ լինի բանակցային
Եվ դա այլևս ուշացած լինի։ Դե մենք միշտ պատերազմների ժամանակ երազում ենք ու սպասում ենք, որ վերջապես մեկը… Ես հենց դրա համար եմ կրկնում, որ այն ինչ մեզ հետ հիմա հնդացած տեղի է ունենում, դա մինի տարբերակով տեղի ունեցել Արցախում։ Հայաստանի Հանրապետությունը երաշխավոր հանդիսանալով Արցախի համար մի օր դադարեց այդպեսին լինել և դա բերեց Արցախի հայաթափմանը։ Արցախի հարցի բարձրացման… Մի օր կդադարի նաև Հայաստանի երաշխավորը լինել, բացի բաց պատերազմական իրավիճակում հայտարարելով, որ ես չեմ կարող… Այս իշխանությունը, այո, կարող է դիմագրավել թշնամուն։ Եթե մենք մի քիչ շատ հոգեբանական առումով խորանանք այս իշխանության մտահորիզոնի մեջ, բոլորը մեղավոր են, բացի նրանից, թե ինչ է իրենց ձեռքը հայտնվել և իրենց անունակությունը, քաղաքական անունակությունը, արտաքին քաղաքականության մշակման անունակությունը բացատրում են ամեն ինչով, բոլոր մեղսագրումներով, բացի իրենց անձնական պատասխանատվության։ Քաղաքականությունը բարդ երևույթ է, բազմաշերտ երևույթ է, դա չի սիրում տարերայնություն, դա սիրում է պլանավորվածություն։ Հայաստանի Հանրապետության արտաքին պարտներները չեն հասկանում, թե այս պետությունը ինչի մասին է, նրանք չեն հասկանում, թե այս պետության անվտանգային դոկտրինը ինչպիսին է, որն է, որպեսզի այդ երկիրը կանխատեսելի լինի։ Չի կարող երկրի կանխատեսելիությունը հաշվարկվել հեծանիվով քշված կիլոմետրաժներով կամ քմայրաքաղաքներով։ Քաղաքականությունը առավել ևս արտաքին քաղաքականություն է, առալել եւս պատերազմից 5 պակաս գտնվող պետությունը։ Ի՞նչ մեսիջ է դա պարոն Մարտիրոսյան, պատերազմից 5 պակաս հեծանիվ քշել։ Պետք է ունենա կանխատեսելիություն, թե նա ինչպիսին է։ Եթե ակտորները քաղաքական ակտորներ, իշխանական ակտորները դա չեն փոխանցում, շատ պետություններ փորձում են հասկանալ, լավ, այս երկրի հիմնարար փաստաթղթերը, դոկտրիններն ինչի մասին են։ Դրանք փոխվում են։ Դրանք չկան։ Մեր պարագայում դրանք չկան։ Չկան դոկտրինները, կամ այլևս մերժված են և դրված են մի կողմ, չկա ռեալ պոլիտիկա քաղաքական խոսույթի առումով, կա ինչ-որ մի խաղաղություն, որին որ այս իշխանությունը ձգտում է, քաղաքական վարքաբանության առումով, ստիլիստիկայի առումով, կա հեծանիվ։ Հեծանիվը ինչի մեսիջն է, պատերազմին 5 պակաս, ճիշտ նկատում եք, պատերազմին 5 պակաս տարբեր եվրոպական մայրաքաղաքներում հեծանիվ քշել ինչ է նշանակում քաղաքականության մեջ։ Թույլ տվեք ես դա չմեկնաբանեմ։ Ինձ թվում է, դա խորը հոգեբանական պրոբլեմի առկայություն է, դա պիար չի։ Քաղաքական ոչ մի փաթեթավորում չունի։ Դա ընտրազանգվածին որևէ կեր, որևէ բան բացատրելու, բացի նրանից, որ ինձ ոչ մի բան կախված չի, այլ գործիք չի, դա ոչինչ է։ Ինձ թվում է, դա խորը հոգեբանական, խորը հոգեբանական ծանրություններից լիցքաթափվելու ինչ-որ միջոց է, որ ուղղակիորեն անտաղանց կերպով պիարվում է։ Պարոն Մարտիրոսյան, արտաքին բլոկից ևս մեկ հարց, ուզում եմ նաև մի փոքր անդրադառնանք ներքին օրակարգին։ Ինչու են մեզ հիմա զգուշացնում Հայաստանի իշխանությունները, բայց դա նախ սկսվեց Մարիա Զախարովայից, ես հիշում եմ, նա հորդուրեց, ասեց, ձեր պարենային անվտանգությամբ զբաղվեք, հիմա ինչի շեմին ենք մենք, երբ Հայաստանի իշխանությունները, այսպես ասած, ժողովրդական լեզվով ասած, մեզ ասում են, որ շուտով հացին կակա եք ասելու, կամ չգիտեմ, բրնձին հաց եք ասելու, հա։ Ինչի մասին է սա, շրջափակման մեջ ենք հայտնվելու, ինչ է տեղի ունենալու, երբ ասում են բրնձով կփոխարինենք հացատիկը, խնդրեմ։ Շատ հաճախ դրսից անվտանգային համայնապատկերը շատ ավելի պարզ է երևում։ Նրանք, ովքեր որ շատ լավ ծանոթ են այդ անվտանգային համակարգին, հասկանում են, թե այդ անվտանգային համակարգի հետ ինչ է արվում ներսում, որպես այդպիսին, որովհետև այդ անվտանգային համակարգի հետ աշխատողները անմիջականորեն տեսնում են, թե այդ անվտանգային համակարգի որակը ինչպես է ընկնում, ինչպես է նեղացվում, ինչպես է սնկացվում։ Դա չի կարող չունենալ երկրորդ սերիա, դա չի կարող շարունակություն չունենալ, այսինքն անվտանգային համակարգը վերելու է նաև բարենային և այլ լոգիստիկ խնդիրների, դրա մասին են զգուշացնում։ Խնդիրը նաև դրան է վերաբերվում։ Այնուամենայնիվ Հայաստանը չունի այն լոգիստիկ հնարավորությունները, որ կարողանա շատ արագ դիվերսիֆիկացնել, դրա մասին են իրենք զգուշացնում և խոսում։ Միայն լոգիստիկ հնարավորությունների մասին է խոսքը, նաև Ռուսաստանի, այսպես ասած, պատժիչ գործողություններ, երբ դուք, ինչպես դուք նշեցիք, մենք կմնանք մենակ պատերազմական իրավիճակում։ Կմնանք մենակ հատկապես այն ժամանակը հատվածում, երբ որ աշխարհի տուրբուլենտությունը շատ է բարձրացած։ Խնդիրը դրանում է։ Արևմուտքը լավ, վատ, ճիշտ, սխալ, Ռուսաստանը լավ, վատ, ճիշտ, սխալ, իրենք ստատիկ իրենց տեղերում են, իրենց շահերով։ Այստեղ նրանց հակադրությունների վրա խաղալը մեծագույն խնդիր է 3 միլիոն բնակչություն ունեցող մեր պետության համար։
այսինքն ինչ որ մեկի կողմն անցնել, ինչ որ մեկի հակասությունը նրան ցուցադրելը, դա շատ բարձր ռիսկայնություն է այս երկրի համար։ Ուղղակի ոչինչ չի մնա այս երկրից, շատ արագ, շատ արագ։ Եվ այս հակասությունների մեջ, երբ որ դու փստանձնում ես մի պարտավորվածություն, որ ես գնամ նրան խփեմ, որովհետև քո թևի տակ կամ քո երաշխիքի կարիք ավելի շատ ունեմ, դա ուղղակի կործանարար է։ Հետո պատտվում են, տեսնում են, որ ում համար որ դա անում էին, այլևս չկա, կամ հնարավոր է, որ չլինի։ Սա է անկանխատեսելի կամ տարերային քաղաքականության ամենամեծ բացասական կողմը, որը որ գալիս է եւ արդեն հասնում է ոչ թե մեր պետության, ոչ թե երկրի, ոչ թե գյուղերի, այլ յուրաքանչյուրի տան շեմին։ Եվ սա խնդիր է մեծագույն ընկալման առումով։ Եվ այս իշխանությունը ամեն ինչ անում է, որպեսզի այդ խնդրի գիտակցումը շատ չխորանա։ Դուք մոտավորապես պատտեսնում եւ պատկերացնում եք, թե ինչպիսի ինֆորմացիոն թմրեցման լոբինգի տակ է գտնվում այս հասարակությունը, ահռելի։ Այ լոբինգի ազդեցությանն էլ անդրադառնանք, Հայաստանում կա սրբազան շարժում, երևի թե միակն է այս պահի դրությամբ, որ այսպես քաղաքական իշխանության փոփոխության սցենար է խոստանում։ Ես հիշում եմ, որ սեպտեմբերի 22-ի հավաքին ընթառաջ դուք գրառում էիք արել, նշելով, որ դուք ակտիվ պայքարում եք եւ մասնակցում եք, որովհետեւ ձեր ցանկությունն է կամ նպատակն է, որ այս շարժումը կարող ան Հայաստանում քաղաքական ճգնաժամ առաջացնեն եւ այդ ճգնաժամը տեսանելի լինի թե մեր ճշտամի պետությունների համար եւ թե բոլոր արտաքին մեծ խաղացողների համար։ Արդյոք առաջացնում այս շարժումը այդ ճգնաժամը, պարոն Մարտիրոսյան, եւ եթե ոչ, ապա ինչու խնդրը։ Դրա հարցերը կարելի է շատ պատասխանը կարելի է շատ կարճ տալ, հա, եւ այդ պատասխանը կարելի է էսթեբլիշմենթային տեսանկյունից կա։ Գոյություն ունի պայքար, որը որ 6-րդ ամիսն է մարում է, բայց ոչ մի քիչ չի մարում։ Չի մարել։ Ընթանում է հանրային աջակցության տեսանկյունից։ Իր դրա հանրային աջակցության չափումը մենք չենք կարող միանշանականել բանի մասով։ Հրապարակում հավաքված մարդկանց մասով։ Այդ մարդիկ չեն գնացել դարձել Նիկոլ Փաշինյանի նորից ընտրազանգված, հա՞։ Դրանք մեկ դա այդ դեցիբելը մեկ աճում է, մեկ իջնում է, մեկ աճում է, մեկ իջնում է, քաղաքական ակտուալությունը մեկ բարձրանում է, մեկ իջնում է։ Սրբազան պայքարը ընտրական գործընթաց չէ։ Սրբազան պայքարը իր ամբողջական դրամաբանության եւ լայն իմաստով քաղաքական իշխանություն դառնալու պայքար չէ։ Կուսակցական պայքար չէ։ Նա լայն դռները բացած, մաքսիմալ ներառականություն պահանջող, ինչը որ այսօրվա քաղաքական դաշտին ամենամեծ անհրաժեշտությունն է, մաքսիմալ ներառականություն ապահովելն է, որի ֆունկցիան, նպատակը եւ նույնիսկ գաղափարախոսական բարոյական հենքը դա այս իշխանություն իրականացնելու կասեցումն է։ Այ վերջնանպատակը դա է, իշխանապողությունը, բայց ճանապարհային քարտեզը կարծես թե տեսանելի չէ, որովհետև լինում է մեկ հավաք, լինում են խոստումներ, հետո լինում է լռություն, հետո տեսնում ենք նախկին ինչ որ գործելավոչ մեթոդաբանության կիրառում, հա օրինակ գնալ դատախազության մոտ, համանդրական դատարանի մոտ, հետո նորից մի էտապ դատարը, ցես համար է ճանապարհային քարտեզը հստակ է, գուցե հասարակությունը գնալ դատախազության մոտ։ Օրինակ գնացին դատախազության մոտ, որպեսզի ինչ անեն։ Նիկոլ Փաշինյանին ձերբակալելու նորից քրեական հետապնդման ենթարկվելու կոչեր։ Քրեական հետապնդումն ինչի, քրեական հետապնդման պահանջն ինչի մասին է։ Քրեական հետապնդման պահանջը, սա մի գործողություն է, որտեղ հանրությունը եւս մեկ անգամ պետք է բախվի այն իրականության հետ կամ այն իրողությունների հետ, որի հետ որ բախվել է։ Մենք խոսում ենք նրա մասին, որ գնացին դատախազություն պահանջելու, չգնացին դատախազություն պահանջելու, գնացին դատախազություն, որպեսզի հանրությունը տեղեկանա, թե ինչ անցավ։ Ոչ միայն տեղեկանա, այլ եւս մեկ անգամ իմանա, չտրվի այն թմրեցմանը, որը որ որի մեջ որ գցում է իրեն այս իշխանությունը, որ այն իրողությունները, որոնք որ կան, դրանք նույնիսկ քրեական գնահատականի չեն արժանանում, միջդեռ դրանք քրեական գնահատականի արժանացման ենթակա են։ Այսինքն թե մենք գործ ունենք իշխանության հետ, որը ոչ միայն քաղաքական խոտանների մեջ է, այլ այդ քրեական խոտանների մեջ է։ Այսինքն իշխանություն պահել այս իշխանության իշխանական կենսագրության ընթացքում խնդիրը միայն քաղաքական սխալները չեն։ Այս քաղաքական սխալները բոլոր իրավական գնահատականները տրվել են բոլոր նախորդ շարժումների ընթացքում։ Միշտ են տրվել, բայց հետևանք չեն ունեցել, նաև հետևանք չեն ունենալու այնքան ժամանակ, մինչև չգրանցվի դրանց արդյունքը։ Հավատացեք, այս շարժմանը կարելի է սննկացնել, այս շարժմանը կարելի է քննադատել,
Այս շարժմանը կարելի է դատապետել հազար ու մի բանի համար։ Նույնիսկ նրա համար են հիմա քննադատում, ինչ որ ինքը արել է արդեն։ Արդեն արել է եւ դա իր ակումուլյացիոն պաշարի մեջ է, բայց չլինի այս պայքարը եւ չլինի այս դրամաբանությունը։ Մենք ներքին դիմադրողականության այնպիսի սպառում կատարյալ չորացում կունենանք, որն ինչ այն առավիրքը, որը որ պետք է տեղ ունենա Հայաստանի հետ, տեղի կունենա շատ ավելի արագ եւ շատ ավելի հենասյունային առավիր դա կլինի։ Սա գոնե մի օջախ է, մի միջավայր է, որտեղ որ այս իշխանության հետ չհամաձայնվողների եւ այս իշխանության քաղաքական վարկաբանությունը օր առաջ ստոպ տալու ընկալում ունեցողները կարող են գալ, մասնակցել, ներառական լինել, բարձր ձայնով խոսել, քաղաքական ակտորության եւ քաղաքական գործողությունների մեջ լինել։ Մեկ այլ բան է, որ դրանից դուրս դա ասելը, քննադատելը, դատապետելը, ընտրություններ, ընտրական եւ ընտրություններ դնել, այս մեթոդնա ճիշտ է, այն մեթոդնա ճիշտ, բավականին հարմար մեթոդ է։ Ներառականության հնարավորությունը ապահովված է, ներառականության մերժումը այլ հարց է։ Այ ներառականության մերժմանը անդրադառնանք, որովհետև ի սկզբանե շարժումը կարծես այդ խնդիրը կարողանում էր լուծել, բավական ընդգրկուն էր, երբ նոր էր մեկնարկել։ Հիմա մենք տեսնում ենք, որ մարդիկ ասում են, նախկինները չլինեն, կմիանանք, ինչու նախկինների այդ հայտնի թեզը նորից բերվեց օրակարգ։ Ով որ բերվեց, ով որ բերեց, նայել թող տանի, ես այդ հարցը նախկինների բերողների համար չեմ մեկնաբանելու, որպեսզի նրանք այդ հարցը բերելով եւ մեր եւ ձեր միջև խոսակցություն դարձնելով իրենց նպատակին չհասնեն։ Իրենց նպատակին չհասնեն, որպեսզի օրակարգում մնա, դա լսեն, դա մեկը ընդունի, մյուսը չընդունի, բայց դա դառնա օրակարգային հարց։ Ոչ, խնդիրը նորից նույնն է։ Նպատակը լավ, դրա որն է, անկախ անդրադառնալու այդ թեզի։ Դրա նպատակները շատ պարզ են։ Որպեսզի շարժումը հաջողություն չունենա։ Դարձնել քննարկման ենթակա այնպիսի թեմաները, որոնք որ կլինեն հարցակողական իշխանության կողմից դեպի ընդդիմություն եւ սրբազան պայքար, որից որ նա կփորձի պաշտպանվել, նրանք էլ ցույց տան, որ ահա եթե պաշտպանվում են, ուրեմն խնդիր կա։ Այդպիսի խնդիր չկա, ուղղակիորեն չկա։ Կան, Հայաստանում կա քաղաքագիտական տեսանկյունից երկու ֆրոնտ։ Պահպանողական, թող ներեն ինձ իրական պահպանողականները, եւ լիբերալ, թող ինձ կրկին ներեն իրական լիբերալ։ Այսինքն երկուսն էլ չկար։ Սա շատ ընթացքում անընդհատ բյուրեղացող եւ այս երկու երևույթը մերժող, կողքից աշխատող, կողքից քննադատող, մեջը քննադատող, մեջը աշխատող մարդկանց ընդհանրություն է։ Բայց ինչքան քաղաքական process-ները երկար են, այս երկու դաշտը եւս շատ ավելի բյուրեղանալու է։ Եվ կարծում եմ, որ Հայաստանում կգա մի օր, երբ որ մենք ունենանք ոչ թե օրենքով, այլ քաղաքական իրականության եւ իրողություններով ամրագրված երկուսակցական համակարգ։ Պարոն Մարտիրոսյան, շատ կարճ վերջում, որպես ամփոփում, տեսեք, բացի այդ սեփական շահեր, հա, հետապնդող քննադատողների ցած, կա նաեւ օբյեկտիվ մի մտավախություն եւ քննադատություն, ենթադրում եմ, որ օբյեկտիվ է, որքանով հետեվել եմ, դուք ասում եք, եթե չլինի այս շարժումը, ներքին դիմադրողականությունը անկում կապրի, մարդկանց մոտ կա մտավախություն, որ այս շարժումը չհաջողելու դեպքում այդ ներքին դիմադրողականությունը ամբողջովին փլուզվելու է, զրոյի է հավասարվելու, որովհետև գալու է նորից այսպես ապատիկ մի մթնոլորտ։ Հետևաբար ինչ պետք է անել, որ այս շարժումը չբերի ներքին դիմադրողականության ամբողջությամբ անկման, այլ հակառակը աչք գրանցի խնդրը։ Շարունակել է շարժումը։ Շարունակել ներքին դիմադրողականության հարթակի պահպանումը։ Բայց ինչ մեթոդներով, այստեղ կարևորը այստեղ մեթոդներն են։ Շարունակել լինել եւ շարունակել դինել նեցուկ այն գաղափարաբանության, այն քաղաքական արժեքաբանության, այն հարթակին, որի հետ որ դու քիչ թե շատ քեզ ասոցացնում ես, եթե քեզ առհասարակ չես ասոցացնում այս իշխանությունների հետ։ Ընտրությունը շատ ռեալ է, կամ էստեղ եւ կամ այնտեղ։ Եվ իշխանությունը ամեն ինչ անում է, որ այս երկուսի միջև ընտրության հնարավորությունները դիվերսիֆիկացվեն, որպեսզի թիրախները ևս շատանան։ Սա հասկանալ է պետք նաև։ Կամ մենք կռիվ ենք տալիս, մշակում, աշխատում, սխալվում, ընկնում, նորից վերհառնում, գնում են ճանապարհով, որին որ մենք հավատում ենք, եւ դրա հարթակը
իշնորի սրպազան հոր և իշնորի սրպազան պայքարի կա, կամ մենք դուրս ենք ալիս և բացում ենք մեր երկրի համար մի առելի օվերտոնի պատուհան, որից ներս է լծվում են ամենը, ինչը որ այս երկրի հենասյունային սկզբունքները կանդելու է սրպի և տանի, Արցախը վկա։ Ես շնորհակալ եմ ձեզ զրույցի համար։ Ես շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի քաղաքական գիտությունների թեկնածու դոցենտ ԵՊՀ Եվրոպական ուսումնասիրությունների կենտրոնի ղեկավար Վլադիմիր Մարտիրոսյանի հետ։ Կհանդիպենք վաղ նույն ժամին, լավ եղեք։